Ողջույն եթերում զինուժն է, սա արդեն 26-րդ սեպտեմբերն է, ազատ և անկախ Հայաստանում։ 26 տարիների ընթացքում մեր երկիրը բազմաթիվ դժվարություններ հաղթահարեց, դժվարություններ, որոնք շատ դեպքերում անհաղթահարելի էին թվում։ Իհարկե անելիք դեռ շատ կա, սակայն Հայաստանն այս տարիներին ունեցավ գլխավոր ձեռքբերումը՝ կայացած մարտունակ ու հաղթանակած բանակ։ Այն 26 տարիների քրտնաջան ու նվիրական աշխատանքի արդյունքն է, սակայն բանակը կենթանի օրգանիզմ է, որը զարգացում պետք է ապրի, հասնելով նոր նշաձողերի։ Եվ այդ նշաձողն այս փուլում ազգ բանակն է, որին հասնելու համար սրտացավ պետք է լինեն ոչ միայն զինվորը և սպան, շարքային ու հրամանատարը, այլև գյուղացին ու քաղաքացին, ուսանողն ու գործարարը, պետական պաշտոնյան ու հասարակական կառույցները։ Մի խոսքով, ազգը, որը նաև կամ նախ և առաջ բանակ է, ընդ որում այս տարվա սեպտեմբերն առանձնանում է, տոնական այս օրերի Հայաստանում էին մեր հայրենակիցները աշխարի բոլոր ծայրերից։ Նրանց ընդունել են սիրով, լսել յուրաքանչյուրին ու քննարկել հայրենիքի անվտանգության ու առաջընթացին վերաբերող բոլոր թեմաները։ Սա շաբաթ էր, որը սկսվեց Հայաստանի ու Արցախի ապագային սփյուռքահայության հետ կապերն ամրապնդելու նվիրված քննարկումներով ու ավարտվեց տոնական հրավառությամբ։ Եվ այսպես նախ համարոտ համահայկական շաբաթվա ու տոնական միջոցառումների մասին։ Հարգանքի տուր Եռաբլուր զինվորական պանթեոնում և շնորհավորական ուղերձ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անկախ Հայաստանը 26 տարեկան է։ Ազգ բանակը նոր ձևաչափ համայնհայության ներուժը միասնական նպատակին ծառայեցնելու համար Պաշտպանության նախարարը Հայաստան Սփյուռք համաժողովին ներկայացրել է նոր հայեցակարգը։ Հայաստանը, Արցախը և Սփյուռքը միասին քննարկել են ռազմարդյունաբերությանը նոր շունչ հաղորդելու հեռանկարները, ինչպես նաև սահմանային անվտանգությանն առնչվող խնդիրները։ Եվ հրադադարի խախտումներ ոչ միայն սահմանին, այլև վիրտուալ տիրույթում տեղեկատվական պատերազմների մասին խոսել են փորձագետները, արձագանքել Սփյուռքի մեր հայրենակիցները։ Հայաստանը բացառիկ երկրներից մեկն է, որտեղ հաղթանակի և անկախության տոնական օրվա միջոցառումները սկսվում են Եռաբլուրից։ Սա չափազանց խորհրդանշական արարողակարգ է հերոսներին ոգի կոչելու և նրանց սխրանքը վերաարժևորելու համար։ Այն նաև օրինաչափ է, քանի որ ի տարբերություն բազմաթիվ այլ ժողովուրդների, մենք մեր անկախությունը նվաճել ենք հենց այդ հերոսների կյանքի գնով։ Հետևաբար այլ կերպ չէր էլ կարող լինել։ Այս տարի սեպտեմբերի 21-ին Եռաբլուրը նույնպես մարդաշատ էր։ Զավեն Մաթևոսյանն է առանձնացրել տոնական օրվա կարևոր դրվագները։ Սանվեց տարի առաջ սեպտեմբերի 21-ին խորհրդային Հայաստանի քաղաքացիներն անկախությունն ընտրեցին որպես միակ հնարավոր կարգավիճակ և երկրի հետագա զարգացման լավագույն ուղի։ Հայաստանի գերագույն խորհրդի առաջին նստաշրջանում Հայաստանի անկախության հռչակագիրն ընդունվեց 1991 թվականի օգոստոսի 23-ին։ Խորհրդարանի որոշմամբ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին անցկացվեց ԽՍՀՄ կազմից դուրս գալու և անկախ պետություն հռչակվելու մասին հանրաքվեն։ Արդյունքում հայ ժողովուրդը միասնաբար ծայների բացարձակ մեծամասնությամբ «այո» ասաց անկախությանը։ Սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը երկար էր սպասել։ Հայաստանի պատմության մեջ դրոշմվեց երրորդ հանրապետության սկիզբը, ԽՍՀՄ վերանվանվեց Հայաստանի հանրապետության, որպես դրոշ հաստատվեց Եռագույնը, ապա զինանշանն ու օրհներգը։ Սեպտեմբերի 21-ը դարձավ համաժողովրդական տոն։ Սա շարքային կամ բնական միջոցառում չէ, սա ամեն մի հայի համար առանձնապես և մեր ազգի համար ընդհանրապես մեր ժողովրդի արժանապատվության գերագույն խորհրդանշի օրն է։ Անկախությունը բացարձակ արժեք է, անկախության վերականգնումը պատմական հաղթանակ։ Շնորհավոր 26-ամյա տարեդարձը Տիմ Հայաստան։ 26 տարի է անցել, սակայն քառորդ դար անցել, տոնական օրը սկսվում է Եռաբլուրից։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձի արդիվ Եռաբլուր զինվորական պանթեոնային այցելել և իրենց կյանք հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին հարգանքի տուրք մատուցել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, նորին Սուրբոցություն Տեր Գարեգին Բ ծայրագույն Պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսը, Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոս, նորին Սուրբոցություն
գործություն տերտեր Արամ Առաջինը Հանրապետության բարձրաստիճան ղեկավարությունը։ Հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրներքը, ապա աղոտք առաստված ու նահատակների հիշատակին մատուցվում է հոգեհանգստյան կարգ։ Այնուհետև ծաղկե պսակ դերեցին և ծաղիկներ խոնարեցին նաև բանակի ղեկավար կազմը, բարձրաստիճան սպայակազմը, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանի գլխավորությամբ, քաղաքական կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, քաղաքացիներ։ Անկախության տոնական օրվա շարունակությունը նախագահի նստավայրում էր։ Սերժ Սարգսյանի հրամանագրերով Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձի արդիվ գիտության, կրթության, առողջապահության, տնտեսության, արվեստի, մշակույթի և սպորտի ոլորտներում ունեցած վաստակի, արդյունավետ աշխատանքի, հայրենիք սփյուռ կապերի խորացման և ընդլայնման գործում ունեցած նշանակալի ավանդի համար մի խումբ գործիչներ, զինված ուժերի և իրավապահ մարմինների ներկայացուցիչներ պարգևատրվեցին Հայաստանի Հանրապետության բարձրագույն պարգևներով, շքանշաններով ու մեդալներով։ Շնորվեցին պատվավոր կոչումներ։ Շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, որ դուք մասնագիտական բարձր մակարդակով և քաղաքացիական հստակ դիրքորոշմամբ օր-օրի ամրացնում եք մեր պետությունը։ Համոզված եմ, որ վաղը նման արժանավորները մեր երկրում ավելի շատ են լինելու և մեր անկախության հաջորդ տարեդարձները մենք տոնելու ենք ավելի ամրացած և ուժեղացած։ Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձն արդեն երեկոյան նշվեց Պաշտպանության նախարարության վարչական համալիրի տարածքում։ Տոնական ընդունելությանը հրավիրված էին հայկական երկու հանրապետությունների ղեկավար կազմերը, հոգևոր առաջնորդները, բարձրաստիճան պաշտոնյաներ, օտարերկրյա հյուրեր, դեսպաններ, ռազմական կցորդներ, արվեստի, մշակույթի և այլ բնագավառների կարկառուն ներկայացուցիչներ։ Մեր անվտանգության խնդիրները նախ եւ առաջ մենք պետք է լուծենք եւ հայոց անկախ հանրապետության ամենամեծ ձեռքբերումը դա բանակն է, դա անկախ Հայաստանի քաղաքացին է, որը միասնաբար իսկ թուրքի եղբայրների Արցախի հանրապետության հետ պետք է կառուցի մեր երազանքների Հայաստանը։ Սրտան շնորհավորում եմ մեր բոլորի ամենակարևոր տոնը, մեր արժանապատվության տոնը, մեր հպարտության տոնը, կարծում եմ, որ հայրենիքում արժանապատվորեն աշխատել և հպարտությամբ սիրել և հայրենիքը և ժողովրդին հնարավոր է միայն անկախության պարագային։ Մենք արդեն 26 տարեկան ենք, ուզում եմ շնորհավորել ինձ համար մեր ամենակայացած մարմինը, պաշտպանության նախարարությունը, մեր բանակը, մեր զինվորին, առաջին հերթին մեր զինվորին, որովհետև այս խաղաղ երկինքը իրենք են մեզ պարգևում։ Երջանիկում, որ 75 տարեկանս լրանում է, և այնուամենայնիվ 75 տարից բավականի չափ ապրել եմ և հույս ունեմ կապրեմ անկախ ազատ Հայաստանում և այս ուրախությունը կվայելեմ իմ ժողովրդի հետ։ Դասական երաժշտության հնչյունների ներքո անկեղծ զրուցում են կիսվում հիշողություններով, շնորհավորանքներով և դիմավորում նախագահին։ Տիկնայք և պարոնայք, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան և տիկին Ռիտա Սարգսյան։ Շնորհավորելով բոլորին անկախության օրվա արթիվ Սերժ Սարգսյանը ևս մեկ անգամ կարևորեց ու արժևորեց պատմական սեպտեմբերի 21-ը։ Մենք աներջանիկ սերունդ ունենք, որ իր աչքերով տեսավ այդ մեծագույն օրը։ Այդ օրվանից անցել է 26 տարի, որ քիչ ժամանակ չէ։ Ժամանակը ընդհանրապես աշխատում է նրա օգտին, ով արդյունավետ է օգտագործում այդ ժամանակը։ Այս ընթացքում արվել է շատ բան, բայց պետք է խոստովանել, որ մենք միշտ չէ, որ առավելագույն արդյունավետությամբ ենք օգտագործել անցած 26 տարիները։ Նախագահը համոզմունք հայտնեց, որ կարելի էր անել ավելին, բայց մեր ընթացքը եղել և այսօր էլ ճիշտ ուղղության վրա է։ Ես լավատես եմ, ես հավատում եմ մարդուն, հավատում եմ մեր ժողովրդի հավաքական ունակությանը, մեր երկրի և ողջ մարդկության ավելի խաղաղ և բարեկեցիկ ապագային։ Անցած 26 տարիները ցույց են տվել, որ Հայաստանի և Արցախի հանրապետությունները կենսունակ են և պաշտպանունակ, ապացուցել են, որ սին են այն կարծիքները, ըստ որոնց շրջափակված Հայաստանը դատապարտված է ձախողման, իսկ Ադրբեջանը անշուշտ հասնելու է հաջողության։
Անվտանգության հարցերը մեր պարագայում կապված են մեր երկրի կենսագործունեության բոլոր ոլորտների հետ։ Այստեղ չկան մանրուկներ կամ երկրորդական հարցեր։ Սա է մեր միասնական պատասխանը անվտանգության մեր բոլոր մարտահրավերներին։ Նաև խորհրդանշական է, որ այս խոսքերը հնչում են այստեղ պաշտպանության նախարարության մեր զինված ուժերին սազական այս վարչական համալիրում։ Համոզված եմ, որ մեր երկրի անկախության հաջորդ 26 տարիներին մենք շարունակելու ենք առանց շարժվել ավելի մեծ լավատեսությամբ և ինքնավստահությամբ։ Փառք Հայաստանի ժողովրդին, խոնարհում Հայաստանի ազատության համար զոհվածների հիշատակին, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սեպտեմբերի 21-ի երեկոն Պաշտպանության նախարարության վարչական համալիրի տարածքում շարունակվեց համերգային ծրագրով։ Տոնական դրամատությունը կրկնապատկեցին Հայաստանի պետական ջազնվագախումբը, Պաշտպանության նախարարության զորական երգի համույթը։ Յուրաքանչյուրս կարողանանք ճիշտ գնահատել այս ձեռքբերումը և պահել, ամրապնդել ու ավելի ուժեղացնել մեր անկախ Հայաստանը։ Ես չգիտեմ անկախությունից բացի մենք որևէ այլ տոն ազգային այսպես լուսավոր ունենք թե չէ։ Սա ամենակարևորն է, ամենանդեպս կարծում եմ շատ շատերի համար, ովքեր այստեղ հավաքված են։ Շնորհավոր բոլորիս տոնը։ Սեպտեմբերի 21-ը ազգային հպարտության օր է, անկախ հայրենիք ունենալու հայ ժողովրդի դարավոր երազանքն արդեն 26 տարի իրականություն է։ Շնորհավոր տոնը, Հայաստանի Հանրապետություն։ Զավե Մաթևոսյան, Վահե Այվազյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Անկախության տոնին ընդառաջ Հայաստանում անցկացվեց համահայկական ամենախոշոր միջոցառումներից մեկը։ Հայաստան Սփյուռք համաժողովն արդեն ավանդական դարձած հարթակ է հայությանը հուզող գլխավոր թեմաները քննարկելու համար։ Սա հարթակ է, որտեղ հնչում են նոր առաջարկներ և փնտրում լուծումներ նոր մարտահրավերներին դիմակայելու համար։ Սա թվով արդեն 6-րդ համաժողովն է շուրջ 2000 մասնակիցներով և մի քանի տասնյակ թեմատիկ քննարկումներով։ Հովհաննես Պարաշյանն է պատմում։ Փոխադարձ վստահություն, միասնություն և պատասխանատվություն Հայաստան Սփյուռք 6-րդ համահայկական համաժողովն այս տարի այս խորագիրն էր կրում։ Սպասումներով, նոր գաղափարներով ու առաջարկներով 7 տասնյակ երկրներից Հայաստան էին ժամանել շուրջ 1800 պատվիրակներ։ Մայր Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է, մենք ճանաչում և արժևորում ենք Սփյուռքն իր բազմաշերտ էության մեջ, հայտարարում է Հանրապետության նախագահը և հավելում. Այն դաշտը, որի վրա պետք է կառուցենք հայրենիք Սփյուռք գործակցությունը, ուժեղ և զարգացած Հայաստան, անկախ ու անվտանգ Արցախ, Սփյուռքի կազմակերպված համայնքներ ունենալու տեսլականն է, հայկականության ոգով, եռանդով և հային բնորոշ մտքի թռիչքով։ Ոտքերի վրա ամուր կանգնած մեր հայրենիք այսօր ուժ և կամք ունի վերջապես մշակելու Հայաստան Սփյուռք հարաբերությունների ռազմավարական զարգացման հայեցակարգը։ Մենք այսօր ականատես ենք, թե ինչպես է փոխվում հենց Սփյուռքի կայացած համայնքների կառուցվածքը։ Այո, մենք տեսնում ենք, որ Հայաստանը և հայկական տարբեր համայնքներ դարձել ենք հաղորդակից անոտներ։ Մեր խնդիրն է, որ այդ շփումները և հաղորդակցությունը գան զարգացնելու և զորացնելու ինչպես Հայաստանը, այնպես էլ աշխարհի ցանկացած անկյունում գտնվող հայ համայնքը։ Նախորդ համաժողովից հետո Հայաստանում շատ բան է փոխվել։ Սահմանի լարվածությունը սրվեց և 2016-ի ապրիլին կարճատև պատերազմի վերացվեց։ Հակառակորդի վայրագությունը նորից պատվով դիմագրավեցինք հայ զինվորների ու սպաների հերոսության, նաև միասնականության ու հայ անկոտրում ոգու շնորհիվ։ Հայ զինվորն է այստեղ պահպանում խաղաղությունը, իրականության հետ կապը կորցրած հարևան երկրի իշխանությունների դեմ։ Ադրբեջանի իշխանությունների կողմից հայատյացության քարոզը երկրի ներսում և այդ քարոշչությունը միջազգային ասպարեզ արտահանելու փորձերը ստեղծում են մի վիճակ, երբ հայ հասարակությունը Արցախում, Հայաստանում և Սփյուռքում ավելի է կարծրացնելու փոխզիջման պատրաստ իր դիրքորոշումը։ Հայաստան Սփյուռք 6-րդ համահայկական համաժողովի շրջանակում առաջին անգամ առանձնացվել է 4 գլխավոր ուղղություն. Հայաստանի տնտեսության զարգացում, ժամանակակից մարտահրավերների պայմաններում պաշտպանական քաղաքականության առանձնահատկությունների քննարկում, արտաքին քաղաքականության օրակարգ և հայապահպանության հիմնախնդիրներ։
Հովանես Պարաշյան, Անդրանիկ Արտենյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ. Հայաստան Սփյուռք համաժողովի առանցքային թեմաներից մեկը ազգբանակն էր պաշտպանության նախարարի առաջարկած նոր հայեցակարգը, որի նպատակը համայն հայությանը մեկ ընդհանուր գաղափարով առաջնորդելն է։ Ազգբանակը կարող է լինել երկրի անվտանգության ու տնտեսական զարգացման լավագույն բանաձև, որի առաքելությունն է միավորել բոլորին անկախ սեռից, տարիքից, բնակության վայրից և մասնագիտությունից։ Ազգբանակի մասին Սփյուռքի հայերը խոսում են այստեղ մանրամասներին ծանոթանում քննարկումների ժամանակ։ Պաշտպանության նախարարն առաջինը հյուրերին տեղեկացրեց, որ սպասվում են օրենսդրական մի շարք փոփոխություններ, որոնցից մեկով նախատեսվում է պաշտոնյաների հայտարարագրերում նշել նաև նրանց և ընտանիքի անդամների զինվորական ծառայության հետ փոխհարաբերությունները, ծառայել է թե ոչ և այլ մանրամասներ։ Սա ընդամենը մեկ բաղադրիչն է, պաշտպանության նախարարը մանրամասն ներկայացրեց ազգբանակի կոնցեպտը, նպատակը, ծրագրերն ու հիմնական անելիքները։ Ազգբանակը Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայությանը վերամիավորելու նոր հարթակ է և նոր ձևաչափ, որն ավելին է, քան ազգային բանակը։ Վիգեն Սարգսյանը տեղեկացրեց, որ մշակվել է ազգբանակ հայեցակարգի քաղաքականության 5 հիմնական ուղղությունները՝ զինվորականի մասնագիտության արժևորումից մինչև արդարության և հանրային վստահության ամրապնդում։ Առաջինը՝ զինվորական մասնագիտության արժևորումը, երկրորդը՝ մարտական պատրաստության և պատրաստականության աստիճանի բարձրացում, այդ թվում սպառազինման և առաջնագծի կառավարման հարցերով, երրորդը՝ ռազմաարդյունաբերական համալիրի զարգացում, չորրորդը՝ ռազմաքաղաքական դիվանագիտության ուժեղացում և հինգերորդը՝ արդարության և հանրային վստահության ամրապնդում։ Վիգեն Սարգսյանը Սփյուռքի հայերին ներկայացնում է այն հեռանկարները, որոնց կարելի է հասնել ազգբանակը կյանքի կոչելով, սա ենթադրում է համալիր մոտեցում, բոլոր ոլորտները զուգակցելով ու հայրենիքի անվտանգությունն ավելի հուսալի դարձնելու առումով։ Նոր հայեցակարգի գաղափարը գյուղացու և քաղաքացու հասարակական ու պետական կառույցների համատեղ աշխատանքն է, որը ստեղծում է հնարավորություն ոչ միայն զինված ուժերի կարողությունները մեծացնելու, այլ նաև տնտեսության բոլոր ճյուղերի առաջընթացն ապահովելու համար։ Այս դարը որակի գաղափարի արդյունավետության դարը։ Այդ հանգամանքներն են պայմանավորում բանակի մարդունակության աստիճանը։ Եվ ազգբանակ հայեցակարգը հենց դրա մասին է։ Մեր բանակի հանդեպ աշխարհասփյուռ հայության խորը հարգանքի և վստահության, բանակում ծառայության նկատմամբ լրջագույն վերաբերմունքի, այդ ծառայության ընթացքում մարմնով և ոգով կոփվելու անհրաժեշտության, երկրի պաշտպանական համակարգում սեփական տեղը ճիշտ նախորոշելու, ռազմական գիտության և արտադրության հնարավորությունների ընդլայնման, հայրենիքի պաշտպանի նկատմամբ հասարակական ճիշտ վերաբերմունքի ձևավորման, հաշմանդամ զինծառայողի և զոհվածի ընտանիքի կողքին ազգովին կանգնելու, սահմանամերձ, իսկ ավելի ճիշտ կլինի ասել սահմանապահ համայնքներին ամրապնդման ուժ տալու մասին է այս գաղափարը։ Համաժողովի ընթացքում ազգբանակի մասին խոսում են նաև քաղաքական ու հասարակական գործիչները, փաստելով, որ այս նախաձեռնությունը կարող է նոր շունչ հաղորդել անվտանգության երաշխիքներն ամրապնդելու և արտաքին ու ներքին խնդիրները միասնական ուժերով լուծելու համար, որում իրենց ակտիվ մասնակցությունը կունենան նաև Սփյուռքի մեր հայրենակիցները։ Յուրաքանչյուր քաղաքացու համար պիտի լինի պատիվ բանակում ծառայելը, ամոթ պիտի լինի և իր կենսագրության համար մեծ հարված պետք է լինի, եթե ինքը բանակում չի ծառայել կամ իր երեխաներին ինչ-որ ձևով փրկել է, նա իրավունք չունի ընդհանրապես պետական պաշտոնը զբաղեցնելու։ Բանախոսներն ընդգծում են, որ ազգբանակը նոր տերմին չէ, պարզապես այսօր այն նպատակ ունի մեկտեղել այն հնարավորություններն ու կարողությունները, որոնք կարող են կարճ ժամանակում և բավարար ռեսուրսներով հաղթահարել բոլոր դժվարությունները։ Ազգբանակը թիկունքից առաջնագիծ ստանող ճանապարհն է, որը կապում է հասարակական բոլոր շերտերին, զինված ուժերի և մարտական առաջադրանք կատարող ստորաբաժանումների հետ։ Թիկունքը ամեն պահին պատրաստ լինի դառնալու ճակատ, իսկ ճակատը պետք է մշտապես պաշտպանի անվտանգությունը թիկունքի։ Ազգբանակի տիրույթում գտնվող ծրագրերը քննարկվել են և մի մասն արդեն խորհրդարանում է, դրանք ընդամենը մի մասն են, առաջիկայում նախատեսվում է կյանքի կոչել նոր նախաձեռնություններ, որտեղ իրենց մասնակցությունը կունենան ուսանողական, հասարակական, քաղաքական կազմակերպությունները, փող կապակցված աշխատանքով և գլխավոր ուղերձով, որը յուրաքանչյուր հայի համարում է կոչված և զորակոչված մեկ նպատակի։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արտենյան, Զինուշ։ Համաժողովի ընթացքում պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ազդարարեց նոր նախաձեռնության մասին, որը կյանքի կոչվի արդեն առաջիկա ամիսների ընթացքում։ Գևորգ Ալթունյանն է ներկայացնում իր դիտարկումը։ Ողջույն։ Մարդու առավել ևս հասարակության համար չափազանց կարևոր է իրականությունից կտրված չլինելը։ Իրականության զգացողությունը երբեմն կենսական կարևորություն է ունենում։ Դա օրգանիզմի դիմադրողականության պես մի բան է։ Երբ այն ուժեղ է, օրգանիզմը թեժտությամբ հաղթահարում է ցանկացած վիրուս,
և հակարակը։ Իրականությունից կտրված չլինելը նաև իրականության համարժեք որոշում ներկայացնելու ամենակարևոր գործոնն է։ Երբեմն մենք մոռանում ենք այն մասին, որ Հայաստանը մեծ հաշվով պատերազմի մեջ գտնվող երկիր է։ Իդեպ դա իր օբյեկտիվ բացատրությունն էլ ունի։ Օրինակ, որ մեր բանակն այնքան հզոր է, այնքան մարտունակ, որ մենք ապահով ենք մեզ զգում։ Իսկ երբ ապահով ես, զբաղվում ես քո առօրյա հոգսերով և գոնը երբեմն մոռանում, որ պատերազմը դեռ չի ավարտվել։ Բայց ամբողջ խնդիրն այն է, որ պատերազմն իսկապես դեռ չի ավարտվել։ Հետևաբար կարևոր է, որ մենք չկորցնենք իրականության զգացողությունը, չկորցնենք հանրային մակարդակում, չթուլացնենք մեր դիմադրողականությունը, թույլ չտանք, որ որևէ վարակ մուտք գործի մեր հանրային օրգանիզմ։ Իսկ դրա համար քայլեր են պետք, պարբերական ու մտածված քայլեր։ Այս շաբաթ Հայաստան Սփյուռք համահայկական համաժողովի ընթացքում ազդարարվեց այդպիսի մի քայլի մասին, չափազանց կարևոր ու նաև խորհրդանշական քայլի մասին։ Մենք նախատեսում ենք առաջիկայում օրենսդրական փոփոխություններ առաջարկել, որոնցում հայտարարագրերի մեջ պետական պաշտոնյաների անպայման նաև հայտարարագրվելու է հայտարարագրողի և իր ընտանիքի անդամների զինվորական ծառայության հետ փոխհարաբերությունների հարցը։ Եվ ոչ միայն ծառայել է, թե չի ծառայել, այլ նաև եթե ունի տարկետում կամ ազատում, իսկ եթե ծառայել է, կամ ընտիր կարողանալու է նաև նշել, եթե մարտական հերթապահություն իրականացնող զորամասում է ծառայությունը անցել։ Ես կարծում եմ, դա շատ կարևոր է հասարակության մեջ վստահությունը և նաև հաշվետվողականությունը բարձրացնելու տեսակետից։ Ինչու է կարևոր այս քայլը և ինչ կապ ունի այն իրականության զգացողության հետ։ Կապն ուղիղ է։ Հայաստանը երկիր է, որը պատմականորեն դատապարտված է լինելու ազգբանակ, և դա ընտրության խնդիր չէ։ Դա ճաշակի կամ աշխարհայացքի խնդիր չէ։ Դա կենսական անհրաժեշտություն է, քանի որ պատմության բոլոր այն փուլերում, երբ մենք դադարել ենք լինել ազգբանակ, մենք դադարել ենք պետություն լինել, կորցնելով բանակն ու վտանգելով ազգը։ Հետևաբար, ազգբանակը մեր գոյության նախապայմաններից մեկն է, և սա գիտակցում է, որը պետք է համընդհանուր լինի, անկախ սեռից, քաղաքական հայացքներից, սոցիալական կարգավիճակից և այլն։ Բայց արդյոք հնարավոր է խոսել ազգբանակի մասին, այդ գաղափարի համընդհանուր լինելու անհրաժեշտության մասին, երբ որոշ դեպքերում մենք խնդիր ենք ունենում պարզ թվացող բաների հետ։ Օրինակ պաշտոնյաների, որոնք երկրի համար կարևոր որոշումներ են կայացնում, բայց զինվորական ծառայություն չեն անցել, կամ ամեն ինչ արել են, որ իրենց զավակները չանցնեն։ Խոսքն օրինական տարկետումների կամ հիվանդության պատճառով բանակից ազատվելու մասին չէ, չնայած այստեղ նույնպես խնդիր կա։ Խոսքը սեփական լծակները գործի դնելով բանակից մտածված կերպով խուսափելու մասին է։ Որևէ կերպ հնարավոր չէ պատկերացնել պաշտոնյայի, որն ամեն գնով իր որդուն ազատում է բանակից, բայց խոսում է ազգբանակի մասին։ Հնարավոր չէ, որովհետև տվյալ պաշտոնյայի և ընդհանրապես յուրաքանչյուր քաղաքացու համար ազգբանակը սկսվում է հենց իրենից, այլ ոչ թե հարևանից։ Եթե դու քո գործողություններով ապացուցում ես, որ դու այդ գաղափարի կրողը չես, քո խոսքերը այլևս որևէ մեկին պետք չեն։ Հայաստանը երկիր է, որի համար բանակը և զինվորական մասնագիտությունը անգնահատելի կարևորություն ունեն։ Բազմաթիվ պետություններում ղեկավար պաշտոններ ստանձնելու հարցում կարևորագույն նշանակություն ունենում տվյալ մարդու բանակում ծառայած լինելն ու նրա զինվորական կարիերան։ Բազմաթիվ արքայական ու ազնվական տոհմերում զինվորական լինելը ոչ թե ընտրության, այլ ավանդույթի հարց է։ Նրանց պատկերացմամբ այլ կերպ չի էլ կարող լինել, և դա օրինաչափ է։ Լինել զինվորական նշանակում է լինել առողջ, կարգապահ և կարողանալ ղեկավարել։ Պետության հենց այդպիսի կառավարիչներ են պետք, մարդիկ, որոնք առողջ են, կարգապահ և կարողանում են ղեկավարել։ Արդյոք Հայաստանը չպետք է այդպիսի պետություն լինի։ Արդյոք մեր հասարակությունը չպետք է վստահ լինի, որ պաշտոնյան, որ կարևոր որոշումներ է կայացնում, առողջ է, կարգապահ և կարողանում է ղեկավարել։ Մյուս կողմից, նաև կրողն է գաղափարի, որը մեր անվտանգության կարևորագույն բաղադրիչներից է։ Արդյոք հասարակությունը կարող է վստահել պաշտոնյային, որ ինչ որ կերպ, ինչ որ գնով այնպես է արել, որ իր որդին խուսափի զինվորական ծառայությունից։ Կամ արդյոք հասարակությունը չպետք է մտահոգվի տեղեկանալով, որ որևէ պաշտոնյա, որ էլի կարևոր որոշումներ է կայացնում, բավական լուրջ հիվանդության պատճառով ազատվել է բանակից։ Իսկ արդյոք այդ հիվանդությունը չի խանգարի այդ պաշտոնյային արդյունավետ կերպով կատարել իր գործառույթները։ Եվ արդյոք հասարակությունը չպետք է ընտրության իրավունք ունենա առավելություն տալով պաշտոնյային, որը մարտական գործողությունների է մասնակցել, պաշտոնյայից, որը օգտվելով օրենսդրական ինչ-որ սողանցքից բանակին մոտ էլ չի գնացել։ Սրանք պարզ հարցեր են, որոնց շուրջ մենք որպես հասարակություն շատ ենք խոսել,
բայց մինչև հիմա ընդամենը խոսել ենք։ Այս նախաձեռնությամբ արդեն մենք նաև շատ կոնկրետ քայլ ենք անելու։ Քայլ ազգբանակի ձևավորման երկար, բարդ, բայց կենսականորեն կարևոր ճանապարհին։ Առողջ եղեք։Թողարկման այս հատվածում անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ իրադարձություններ մեկ տեսաշարով։ Սեպտեմբերի 17-ին Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնում մասնակցել է վաստակավոր նկարիչ Ռուբեն Արուտչյանի ծննդյան 70-ամյակի շրջանակում կազմակերպված ցուցահանդեսին։ Ցուցահանդեսին ներկայացված են նկարչի վերջին 2 տարիների գործերը, հիմնականում դիմանկարներ։ Կտավների շարքում առավել գրավիչ է Արածանիի ճակատամարտը գործը, որը պատկերում է հռոմեական բանակի դեմ Տիգրան Մեծի հաղթական մարտը։ Միջոցառման ընթացքում հյուրերը շնորհավորել են Ռուբեն Արուտչյանին և մաղթել ստեղծագործական նորանոր ձեռքբերումներ։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ընդունել է ԱՄՆ կոնգրեսականների պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում Վիգեն Սարգսյանը ներկայացրել է պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև իրականացվող համագործակցության ծրագրերը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն անդրադարձել է նաև հայ-ադրբեջանական պետական սահմանին և արցախա-ադրբեջանական ուժերի շփման գծում տիրող իրավիճակին։ Թուրքիայի և Ադրբեջանի կողմից վարվող ռազմատենչ քաղաքականությանն ու երկու ստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Կոնգրեսականներն իրենց հերթին ներկայացրել են Արցախ կատարած այցի արդյունքները և պատրաստակամություն հայտնել շարունակել ջանքեր գործադրել ինչպես հայ-ամերիկյան միջպետական հարաբերությունների զարգացման, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ և արդարացի կարգավորման ուղղությամբ։ Հայաստանի և Արցախի անվտանգությունը հուսալի դարձնող միջոցներից մեկը առաջնագիծն է հագեցած ժամանակակից սարքավորումներով, սպառազինության և ռազմական տեխնիկայի նոր լուծումներով, որոնք մի կողմից լրացուցիչ երաշխիք են սահմանին կանգնած ինձարողների համար, մյուս կողմից զսպող, անհրաժեշտության դեպքում նաև պատժիչ ուժ հակառակորդին սանձելու համար։ Ընդ որում, այս հարցում Հայաստանը շեշտը դնում է նաև սեփական ներուժի վրա, զարգացնելով հայրենական ռազմարդյունաբերությունը։ Այս մասին նույնպես խոսել են համաժողովի ընթացքում ռազմարդյունաբերության ոլորտի մասնագետները, կարևորել են նաև Սփյուռքի մասնակցությունը կարևոր այս գործընթացին։ Ինչ միջոցներ և լուծումներ են պետք հայկական ռազմարդյունաբերական համալիրի զարգացումը որակական նոր հիմքերի վրա դնելու համար։ Ոլորտի արդիականացման, համագործակցության նոր ուղղությունների և տնտեսական առաջընթացի խթանման հարցերը շահագրգիր գերատեսչությունների Հայաստանում և արտերկրում գործող գիտահետազոտական ու վերլուծական կազմակերպությունների ղեկավարների ուշադրության կենտրոնում են։ Գործել ենք մասնագիտական քննարկումների միջոցով գնահատել, վերարժևորել մեր հայրենակիցների ներուժը և գիտական և մասնագիտական առումով այս ոլորտներում և դրանց ուղղորդումը կամ դրանց օժանդակումը մեր ռազմարդյունաբերական համալիրի այսօրվա խնդիրների լուծման համար։ Զեկույցներ, հարցեր, պատասխաններ, խելացի լուծումներ ու առաջարկներ քննարկումների առանցքում հատկապես գիտատար ու տեխնոլոգիական ոլորտների առաջխաղացման ծրագրերն են։ Ամենակարևոր հիմնախնդիրը մեր պաշտպանությունն է։ Եվ ուրեմն մեր ամեն հետազոտական կենտրոններու, արդյունաբերական կենտրոններու, բոլոր գազմագերբություններու ուղղվածությունը պետք է լինի դեպի մեր պաշտպանությունը։ Այնպես որ մենք այնպիսի պաշտպանական համակարգ պետք է ստեղծենք, որ մեր թշնամիները վախնան մեզ և չկարենան, գիտնան, որ չեն գրնար թափանցել իրենք մեր, այսինքն այնպիսի թրիչկային արդատրանքներ պետք է հղանանք, որ ուղղակի համաշ ամբողջ աշխարհը իմանա, որ մենք շատ զորավոր ենք։ Բոլորը միաբերյան փաստում են, հայկական ռազմարդյունաբերությունն ունի տնտեսության խթանիչ դառնալու պոտենցիալ։ Պետք է պարզապես ճիշտ ու նպատակային օգտագործել Հայաստանում և Սփյուռքում առկա ներուժն ու ռեսուրսները։ Գեներալ լեյտենանտ Նորատեր Գրիգորյանցի համոզմունքն է, աշխարհով մեկ սփռված են բազմաթիվ բարձրակարգ հայ մասնագետներ, ովքեր ունեն ռազմարդյունաբերության ոլորտում աշխատելու հսկայական փորձ, ուստի հայկական բանակի սպառազինության ինքնաբավության ապահովման հարցը ավելի քան իրատեսական է։ Իմ ցանկությունն է, որ Հայաստանն ունենա
այնպիսի զարգացած ռազմաարդյունաբերական համալիր, ինչպիսին կարող է եւ պետք է ունենա։ Հայ գիտական հարուստ միտքը դարերի պատմություն ունի եւ դեռևս խորհրդային միության տարիներին Հայաստանն արտադրում էր բազմապիսի ռազմատեխնիկական միջոցներ եւ սպառազինություն։ Հայաստանում կան այս ոլորտի զարգացման բոլոր նախադրյալները եւ համոզված եմ, որ մոտ ապագայում մեծ հաջողություններ են կունենալու։ Տարեցտարի ազգային բանակը համալրվում է նոր ավելի որակյալ ու ժամանակակից ռազմատեխնիկական միջոցներով, բացառիկ մակարդակի վրա դնելով մեր երկրի պաշտպանական կարողությունները։ Հայկական արտադրության ռազմական տեխնիկայի ցանկը բազմազան է՝ տարբեր դրամաչափի հրաձգային զենքեր, զինամթերք, լազերային ու անօթաչու թռչող սարքեր եւ այլն։ Ապրիլյան քարորյա պատերազմից հետո էլ նոր թափ է ստացել ռադիոլոկացիոն կայանների ջերմատեսիլ ու գիշերային տեսանելիության սարքերի արտադրությունը։ Հատուկ ուշադրություն է դարձվում հեռակառավարվող եւ ավտոմատացված համակարգերին։ Ռազմարդյունաբերության պետական կոմիտեի նախագահը վիճակագրական ցուցանիշներն է ներկայացնում, ընդգծելով, արտադրված ամեն զինատեսակ ու ռազմական համալիր չէ, որ բաց է հասարակության լայն շրջանակների համար, սակայն ոլորտում դրական դինամիկան ակնհայտ է։ Մեզ մոտ անցած տարի նախանցած տարվա համեմատ 23%-ի աճ էր, այս տարի մոտավոր այդքան էլ սպասում ենք։ 2016 թվականից սկսած Հայաստանի ռազմարդյունաբերական արտադրանքը ներկայացվում է նաև մասնագիտացված ցուցահանդեսներում։ Նպատակը մեկն է՝ ավելացնել սպառազինության և ռազմական տեխնիկայի արտադրությունն ու արտահանումը, որին կարող է նպաստել նաև Սփյուռքի դեռևս քիչ օգտագործվող ներուժը։ Աշխարհի տարբեր ծայրերից եկած հայերը նշում են, եկել են հենց այդ բաց լրացնելու ուղիները փնտրելու, քանի որ Հայաստանում թե նրա սահմաններից դուրս բանակը բոլորի հպարտությունն է, ուստի զինուժի հզորացման գործում ներդրում ունենալն էլ յուրաքանչյուր հայի պարտականությունն է։ Իմին ուրեմն հոսք գտնելու պատճառներից մեկը այն է, որ ավելի մոդեռն հետաքրքրվիմ, թե ռազմական մեր ունեցած գարելությունները ինչ են եւ ինչպես կգնա դիգա օգտագործվել ավելի լավ ծևերով։ Եվ նա մանավանդ ուրեմն ինչպես որ գսենք դեռով դիֆենս բիզնեսի վերապերյալ շատ կարևոր է, որ մեր սահմանները ամոր մնան եւ հզոր բանակ ունենանք, եւ ադոր համարալ շատ կարևոր է իրարու լսել, իրար մեջ սորվել, եւ սպյուռքի ցայնը այս բարակային ես կգարձեմ, որ լավ պետք է լսվի, պետք է մենք ամեն տեսակ կարողություններ ունենանք եւ մենք չենք կրնար փաստողումներն էլ։ Ապրիլի պատերազմը տակավին թարմ է մեր միտքերու մեջ։ Եզրահանգումը մեկն է, ոլորտի զարգացումը դրված է կայուն հիմքերի վրա։ Հաջորդ քայլը պետք է լինի համաժողովի շրջանակում ձեռք բերված պայմանավորվածությունների կյանքի կոչումը եւ սահուն անցումը քննարկումներից դեպի գործնական փուլ։ Հովհանես Պարաշյան, Անդրանիկ Արթենյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Հայաստան Սփյուռք համաժողովի ուշադրության կենտրոնում նաև սահմանամերձ համայնքներն էին՝ անվտանգությունը, տնտեսության խթանումը եւ զբաղվածությունը։ Քննարկումների ընթացքում բանախոսները ներկայացրել են այն ծրագրերը, որոնք առաջեշտ են սահմանամերձ գյուղերին աջակցելու համար։ Ամիսներ առաջ ստեղծվել է համապատասխան միջգերատեսչական հանձնաժողով, որը ղեկավարում է պաշտպանության նախարարը։ Հանձնաժողովն էլ կազմել է յուրաքանչյուր համայնքի անձնագիրը, որտեղ կետ առ կետ նշվում է, թե ինչ ծրագրեր կարող են իրականացնել յուրաքանչյուր համայնքում արկախնդիրները լուծելու, նոր բիզնես ծրագրեր կյանքի կոչելու համար։ Քննարկումներին ներկա է եղել իմ գործընկեր Ներսես Իվանյանը։ Հյուսիսարևելյան սահմանին կանաչապատ լեռների գրկում Չինարին է, ամուր ու անկոտրում սահմանապահների բնակավայրը, գնդակոծվող գոտի իր ամբողջ երկայնքով։ Գյուղի շենք շինությունների վրա կռակորդի արձակած գնդակների հետքերը ոչ մեկն են, ոչ էլ երկուսը։ Տարբեր դրամաչափի զինատեսակների թողած հետքերը այստեղ ամեն քայլափոխի են։ Չնայած դրան, հայ-ադրբեջանական շփման գոտում տեղակայված սահմանամերձ համայնքների բնակիչները շեշտում են, անկախ ամենից, իրենք եղել եւ մնալու են իրենց հողի ու ջրի տերը, ապրելու եւ օրեցով շնասնելու են այն, հակառակը չի կարող ու չպետք է լինի։ Մենք գնալու տեղ չունենք, այսա մեր տեղը, մենք պետք է մնանք ստեղ։ Հաստատ մենք մեր յուղը չենք լքելու, ինչ էլ որ պատահի, մենք քրտքով լինի մեր հայրենի հողը պիտի պաշտպանենք։ Անցած տարիներին բազմաթիվ անհատ բարերարներ, միջազգային կառույցներ եւ հասարակական կազմակերպություններ իրենց օգնության ձեռքը մեկնեցին սահմանամերձ բնակավայրերի բնակչությանը։ Իրականացվեցին հարյուրավոր ծրագրեր, սակայն ժամանակի ընթացքում առաջ եկավ այդ աշխատանքները կանոնակարգող պետական աջակցությունը առավել հասցեագրված տրամադրելու նպատակ հետապնդող մարմնի ձևավորման անհրաժեշտությունը։
Եվ ահա այս տարվա փետրվարի 13-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշման համաձայն Սամանամերձ համայնքներում համակարգման ենթակահարցերի լուսման նպատակով ձևավորվեց միջգերատեսչական հանձնաժողով, որի նախագահությունը ստանձնեց Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Կազմավորման պահից մինչ օրս արդեն իսկ միջգերատեսչական հանձնաժողովի 5 նիստ է անցկացվել։ Արկա խնդիրները տեղերում վերհանելու նպատակով տասնյակ աշխատանքային այցեր են կատարվել Սամանամերձ համայնքներ։ Արդյունքում յուրաքանչյուր Սամանամերձ համայնքի համար ըստ ոլորտների եւ խնդիրների լուսման առաջնահերթության մշակվել են կոնկրետ ծրագրեր։ Որոշ տեղերում դա անվտանգության խնդիրներն են, հատկապես դպրոցների ուսումնական հաստատությունների մոտ պատնեշների կառուցումը, թաքստոցների կառուցումը եւ այլն։ Որոշ տեղերում դա տնտեսական զարգացման համար անհրաժեշտ որոշակի աջակցություն է ջրամբարների տեսքով, որոշ տեղեր ճանապարհների տեսքով։ Հանձնաժողովի աշխատանքները Հայաստանի Հանրապետության նախագահի անմիջական ուշադրության կենտրոնում են։ Տավուշ կատարած շրջայցի ընթացքում մասնավորապես Սերժ Սարգսյանը անձամբ է գլխավորել հանձնաժողովի արտագնանիստերից մեկը, ուղենշել է դրա աշխատանքային ուղղությունները։ Մեր ամենահիմնական խնդիրներից մեկը մեր սահմանամերձ բնակավայրերում եղած խնդիրների լուծումն է, եւ ես ունեմ վստահություն, որ այս կառույցը իրականում կարող է լինել օգտակար։ Մինչ օրս իրականացված ընդգրկուն աշխատանքի արդյունքում կազմվել եւ արդեն իսկ տպագրվել են Սամանամերձ համայնքների անձնագրերը։ Դրանցում մանրամասն արտացոլվել են Սամանամերձ բնակավայրերի, դրանց բնակչության, սոցիալ-կենցաղային կառուցվածքի, շենք շինությունների, բնակավայրի ընդհանուր պաշտպանական կառույցների, ինչպես նաեւ արձանագրված խնդիրների վերաբերյալ ամբողջական տեղեկությունը։ Սամանամերձ համայնքների բնակիչների հոգսերի թեթևացման առումով հանձնաժողովի կողմից կարևորվում է նաեւ տեղերում աշխատատեղերի ապահովման անհրաժեշտությունը։ Այս համատեքստում Պաշտպանության նախարարությունը արդեն իսկ հանդիպումներ է անցկացրել բանակի մատակարար կազմակերպությունների հետ եւ առավել շահավետ պայմաններ են առաջարկվել այն ձեռնարկություններին, որոնք իրենց արտադրությունները կկազմակերպեն Սամանամերձ համայնքներում։ Մեր ձեռնարկությունը կարող է անդեղ մի հատ 30 հոգեամաց կոլեկտիվ, եթե աշխատանք զբաղվածությունն էլ դեպքում, թե կարող է այդ մեքենայով էլ ապահովել աշխատել։ Եվ ահա կենսական նշանակության այս ծրագրերն ու նախաձեռնությունները Սփյուռքի մեր հայրենակիցներին ներկայացնելու եւ նոր առաջարկները միասնաբար քննարկելու նպատակով Հայաստան-Սփյուռք համահայկական 6-րդ համաժողովի շրջանակում սեպտեմբերի 19-ին կայացավ Սամանամերձ բնակավայրերի կայուն զարգացում եւ հուսալի պաշտպանություն խորագրով թեմատիկ նիստը։ Մենք առավել քան կարևորում ենք Սամանամերձ համայնքների զարգացումը, որովհետև դա մեր պաշտպանական անվտանգային համակարգի մի մասը պետք է համարել եւ ոչ պակաս կարևոր մասը նաեւ պաշտպանության տեսանկյունից։ Բանախոսները գոհունակությամբ նկատեցին, որ վերջին տարիներին պետական եւ մասնավոր միջոցներով Սամանամերձ բնակավայրերում իրականացվել է շուրջ 550 ծրագիր։ Չնայած դրան, տնտեսական զարգացման ահռելի անհամամասնություն է նկատվում մայրաքաղաքի եւ Սամանամերձ բնակավայրերի միջև։ Հաշվի առնելով այս հանգամանքը, կառավարությունը մի շարք որոշումներ է ընդունել՝ վերոշյալ խնդիրը լուծելու, Սամանամերձ բնակավայրերում արտադրական ձեռնարկություններ հիմնող տնտեսվարողների համար արտոնյալ պայմաններ ապահովելու համար։ Կարելի է ասել, ամբողջական հարկային արտոնություն է դրամադրվել, ինչը մեր կարծիքով այլ պայմանների զուգորդման պանպայման հնարավորություն կտա բիզնես հետաքրքրություններ ձևավորել Սամանամերձ մեր բնակավայրերում։ Թեմատիկ նիստի շրջանակում անդրադարձ կատարվեց նաև Սամանամերձ բնակավայրերի պաշտպանունակությունը ամրապնդելու համալիր քայլերին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը այս առնչությամբ նկատում է. «Հայրենիքը միայն քաղաքամար Երևանը չէ, այն սկսվում եւ ավարտվում է Սամանը պահող զինվորով ու նրա թիկունքում կանգնած ազգաբնակչությամբ»։ Եթե ամեն մի հայ իր մի փոքր ներդրումը կատարի, ապա միանգամայն իրատեսական է մեր երկրի անվտանգության կարևորագույն հրաշքների ստեղծումը։ Ընտանիքը տուն, ամայքը ամրոց։ Սա է այն կարգախոսը, որով հետ այսու պետք է առաջնորդվենք։ Այս տարի 25-րդ տարեդարձը նշող եւ շուրջ 50 000 ծրագիր իրականացրած Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը իր հերթին ընդգծում է. «Մենք ունենք մեկ հայրենիք, որը մեզնից բացի ոչ ոք չի պաշտպանելու եւ շենացնելու»։ Երբ որ մենք խոսում ենք Հայաստանի ու Արցախի սահմանների պաշտպանման մասին, մենք չենք խոսում միայն Հայաստանի ու Արցախի սահմանների պաշտպանման մասին, մենք խոսում ենք հայության սահմանների պաշտպանման մասին։ Այս ոլորտում իրոք շատ կարևոր է լինել միաբան, շատ կարևոր է ունենալ մեկ տեսլական։ Պետք է միշտ հիշենք մի պարզ բան, որ զինվորը ուժեղ այն ժամանակ, երբ որ գիտի, որ հետևում մարդ կա։
Նիստի ընթացքում ելույթներով հանդես եկան նաև Հայաստանի և Արցախի սահմանամերձ համայնքներում զարգացման և բարեգործական ծրագրեր իրականացրած համահայկական միությունների և հասարակական կազմակերպությունների ներկայությունները, ովքեր անդրադարձան սահմանամերձ բնակավայրերում իրականացված զարգացման ծրագրերին և նախաձեռնություններին, առաջարկեցին համապատասխան արտոնություններով հանդերձ սահմանամերձ առանձին բնակավայրերի շնորհել հերոսի կարգավիճակ։ Հստակ պետք է պայմանները որոշվի, թերագադարները մշակվի, նախապատրաստական աշխատանքը հաջողության համար շատ կարևոր է, արագ մցատկել, շատ մեծ ծնել աստիճանները ցախողության համար։ Տեղեկացվածությունը շատ կարևոր աստիճան է, որը մենք կարծում ենք այս համաժողովի կամ նմանատիպ համաժողովների տեսքով կարող ենք կառուցել և որպես հիմք մեր առաջիկա զարգացման համար։ Այսպիսով, սահմանամերձ համայնքների տնտեսական զարգացման ու բնակիչների անվտանգության ապահովման ծրագրերը բազում ու բազմաբովանդակ են։ Ամենակարևորն ու արժեքավորը, սակայն, այն է, որ իրականացվող հետևողական աշխատանքի արդյունքում օրեցօր ամրապնդվում է փոխադարձ վստահությունը, միասնականության և մեր ընդհանուր հայրենիքի հանդեպ համընդհանուր պատասխանատվության գիտակցումը։ Ներսես Իվանյան, Վահե Այվազյան, Զինուժ։ Սահմանամերձ բնակավայրերի և հասարակ գյուղացիների ուղղությամբ կրակելուց բացի Ադրբեջանը պատերազմում է նաև վիրտուալ տիրույթում։ Հակառակորդի մասնագետների մի մասը հակերային հարձակումներ է գործում հայկական կայքերի վրա, մյուս մասն ակտիվորեն լցված է ապատեղեկատվություն տարածելու գործին։ Այս թեման հայ փորձագետները բարձրացրել են համահայկական համաժողովի ընթացքում, ներկայացրել իրավիճակը և լսել Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Որոշել են միավորել ուժերը հակառակորդի առցանց հարձակումների դեմ պայքարելու գործում։ Հայաստան Սփյուռք 6-րդ համաժողովի առանցքային թեմաներից մեկը տեղեկատվական անվտանգությունն է, առցանց պատերազմները և Ադրբեջանի հակահայկական քարոշչությունը։ Բանախոսները ներկայացնում են այն մարտահրավերները, որոնց դեմ անհրաժեշտ է պայքարել։ Նոր մարտահրավերների պարագայում անհրաժեշտ է համայն հայության բոլոր և նյութական և ինտելեկտուալ ջանքերի միավորումը։ Տեղեկատվական պատերազմը միայն հակերային հարձակումները չեն, առավել ևս տեխնիկական դիվերսիաները։ Սա երևույթ է, որտեղ մեծ նշանակություն ունեն նաև բովանդակությունը, տերմինաբանությունը բանակցային գործընթացում, թեմային անդրադառնալիս և դիվանագիտական, հատկապես միջազգային հարթակներում։ Անխուսափելի է մտքերը ճիշտ ձևակերպելու, փոխանցելու և տարածելու անհրաժեշտությունը։ Ադրբեջանը միլիոնավոր դոլարներ է ծախսում հակահայկական քարոշության համար, իր բնակիչների շրջանում սերմանելով հայատյացություն և ագրեսիա, փորձելով ապակողմնորոշել միջազգային հանրությանը անմիաբանության տարեր մտցնել Հայաստանում և Արցախում ապրող հայերի և սփյուռքահայերի միջև։ Սա նշանակում է, որ ռազմավարությունը պետք է գործի երկու ուղղությամբ՝ առաջին հերթին վերազինելով հայկական մեդիաշրջանակները տեխնիկական և անվտանգության երաշխիքներով, և գլխավորը պետք է ապահովել հանրության շրջանում և հատկապես մասնակից շերտերի մեջ այն բովանդակությունը, որը թույլ կտա պատշաճ հակակառուցություն իրականացնել։ Համատեղ ուժերով ճիշտ գնահատենք ռիսկերը և կարողանանք ճիշտ գնահատել այն դեղահաբերը, որ կարող ենք օգտագործել մեր հասարակությանը, մեր պետությանը և մեր ժողովրդին աշխարհասփյուռ, անկախ որտեղ են ապրում, հակահայկական քարոշչությունից, որի հիմնական նպատակն է նեգատիվ լույսի ներքո ներկայացնել հայությանը։ Ըստ էության հակակառուցությունը ենթադրում է տեղեկատվական մասնագետների և փորձագետների անթերի աշխատանք և տեղեկությունները ներկայացնելու ճշգրիտ և հավասարակշռված մատուցում, որը կարող է փակել հակառակորդի հորինած կեղծ տեղեկությունների հոսքը, փոխարինելով այն իրականությամբ և պրոֆեսիոնալ կատարմամբ։ Տեղեկատվական հոսքը վիրտուալ տիրույթում և հատկապես սոցիալական ցանցերում օր-օրի է մեծանում, հետևաբար մեծանում են նաև վտանգները, ինֆորմացիայի հետ աշխատելու բարդությունները։ Մեդիագրագիտության բարձր մակարդակը տեղեկատվական հոսքի անվտանգության հիմնական ցուցիչն է, որը հնարավոր է ոչ միայն դրանց ուսուցմամբ և կանոնները ներկայացնելով, այլև հեղինակավոր լրատվամիջոցների, բլոգային դաշտի, սոցցանցային ակտիվ օգտատերերի միջև կապով։ Ընդ որում, համագործակցությունը չպետք է սահմանափակել միայն հայկական տիրույթում, անհրաժեշտ է ամրապնդել կապերը Սփյուռքի և միջազգային կառույցների հետ ցանկալի արդյունքի հասնելու համար։ Ադրբեջանի հիմնական թիրախը Արցախն է։ Սփյուռքի թեմ պայքարերով ինքը միջպետական շահերու փախումն է, որ նկատի ունի, բայց նաև հստակ պետք է դառնա, որ Արցախի հարցով չավարտիր Ադրբեջանի հակահայ քարոշությունը, ատկեց մեկ քայլ ավելի անդին գանցնի
հայության քոյության իրավունքի ժխտումն է։ Քննարկման բանախոսների ելույթներից հետո պատասխանեցին նաև Սփյուռքի մասնակիցների հարցերին, ընդ որում ներկաներին հետաքրքրում է այն եզրաբանությունը, որով կարելի է հանրագրեր անել, կիսվել տեղեկություններով և ճիշտ ձևակերպել հակամարտությանը վերաբերող մտքերը։ Այստեղ կարևոր են ոչ միայն բառերը, այլև անվանումները և զգուշությունը ցանկացած ռազմական լուր հայտնելիս։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերասվածատրյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր, շարունակեք հետևել բանակային անցուդարձին մեր թողարկումների, ինչպես նաև պաշտոնական կայքի և սոցցանցային էջերի միջոցով։ Բաժանորդագրվեք YouTube-յան էջին և ստացեք Զինուշ մեդիայի տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։